Հիմա ստեղ բոլորդ էլ հավաքվել եք ծրագրավորող դառնալու համար, սկզբի համար բերեք հասկանանք ոնց է վաբշե ստեղծվում ծրագիրը։ Ստեղ ընդհանրապես ծրագիրը ստեղծելու տեսանկյունից երկու կողմ է, հա, դիտարկում։ Մեկը հենց ծրագրավորողի արած գործը, մյուսն էլ հենց համակարգչի կողմից կատարված գործը, կամ համակարգի կողմից կատարված գործը։ Երկու կողմից էլ կքննարկենք հիմա ինչա տեղի ունենում։ Սկզբից սկսենք ծրագրավորողի կողմից կատարված գործի մասին խոսել։ Դառնապես ծրագիրը, դաժե ձեր առօրյա կյանքում լյուբոյ ձեր կողմից կատարված գործ, կարաք համարեք ծրագիր, որը արդեն, եթե ծրագիրը կատարվում է համակարգչի կողմից, առօրյա ձեր գործն էլ կատարվում է ձեր կողմից։ Հիմա ստեղ լիքը ասոցիացիաներ կարաք էլի անեք ձեր կատարած գործերի ու ծրագրերի կատարած աշխատանքի միջև։ Դառնապես, եթե էլի առօրյա գործին նայենք, եթե գաղափար չլինի, թե ինչ գործ եք ուզում անեք, այսինքն դուք ձեր մեջ չհասկանաք, թե ինչ եք ուզում անեք, ոչ մի գործ էլ չեք անելու։ Նույնն էլ ծրագրի տեսանկյունից է, էլի։ Ծրագիրը վաբշե ինչ որ մի հատի գաղափարի լուծում է կամ խնդրի լուծում է, որը ուզում եք կատարի, ոչ թե դուք նստեք այդ գործը կամ խնդիրը լուծեք, այլ համակարգչին տակ։ Առաջին քայլով, եթե ուզում եք ծրագիր ստեղծեք, պետք է գաղափար ունենաք։ Կամ ինչ որ խնդիր, որը համակարգչով ուզում եք լուծում տալ։ Շատ դեպքերում վաղը մյուս օր գործի ընդունվեցիք, այդ գաղափարը կամ խնդիրը ոչ թե դուք եք ստեղծելու, այլ ձեր սենց ասած շեֆը, հա, գալու է ասի, այսի եմ ուզում ստանաս ու հելնի գնա, սյո, հետի գաղափարն էր։ Դրանից հետո սա հոգեհապրումները, տանջանքները ձեր վրա է մնում, էլի։ Ու երկրորդ քայլով, որը ընդհանրապես ծրագիր ստեղծելու տեսանկյունից, հա, այն ծրագրավորողի տեսանկյունից ամենաբարդ քայլն է, բայց եթե երկրորդ քայլը ճիշտ կազմեցիք, երկրորդ քայլի տակի չորացա լավ դուրս եկաք, հաստատ իմացեք, որ ձեր ծրագիրը պատրաստ է, էլի։ Էդի քայլերի հստակեցումն է։ Կամ ալգորիթմի կառուցում, հա, ալգորիթմի կառուցում, մենք հասկանանք ինչ է ալգորիթմը։ Ընդհանրապես ալգորիթմը տենց կոնկրետ սահմանում չունի, այս որոշակի խնդիր լուծելու տեսանկյունից ալգորիթմը դա ինչ-որ հստակ քայլերի հաջորդականություն է, որը եթե այդ հերթականությամբ կատարեք, այդ քայլերը այդ հերթականությամբ կատարեք, դուք կստանաք ձեր ուզած խնդրի լուծումը։ Ստեղ ժողովուրդ, թե այս առաջին քայլը, թե երկրորդ քայլը ընդհանրապես համակարգչի հետ կապ չունի։ Էլի եմ ասում, սաղից բարդ քայլը երկրորդ քայլն է, հա, ստեղ դաժե պարզագույն գործողությունը ունի իր ալգորիթմը։ Դաժե օրինակ էս աթոր տեղաշարժելը, հա, էլի ալգորիթմով է լուծում։ Արդեն կախված է, թե այդ քայլերի հստակեցումը կամ ալգորիթմի կառուցումը ում համար է կատարվում։ Ընդհանուր միտքը որն է, եթե օրինակ վերցնենք սենց պարզագույն խնդիր, 4 գումարած 5-ի լուծում տալը, այս խնդիրը եթե փորձեմ ես երեխուն տալ, ես պետք է հստակեցնեմ, հա, թե գումարման գործողությունն ինչ է, 4-ն ինչ է, 5-ն ինչ է։ Այսինքն ստեղ հստակեցումը շատ ավելի խորն է գնում։ Բայց եթե ձեզնից լյուբոյին ստեղ հարցնեմ 4 գումարած 5-ը ինչ է, այդքանը ձեզի հերիք է, որպեսզի խնդիրը լուծեք, հա։ Շո, վերջում մեկը կասի 9-ը, եղավ, որ խնդիրն է լուծվեց։ Հիմա տարբերությունը ստեղ որն էր, որ ես երեխու համար պետք է լավ մանրամասնեմ, մի հատ մանրամասնեմ գումարումն ինչ է, 4-ը ինչ է, կամ ես ինչ պատկեր է, հա, կամ ես ինչ պատկեր է, որ երեխեն հասկանա ու սկսի գումարումը կատարել։ Նույնն էլ համակարգչի տեսանկյունից է։ Համակարգիչն էլ ունի, սենց ասած, իր հնարավորությունները, մինիմալ հնարավորությունները, դուք էլ ցանկացած ծրագիր ստեղծելուց պետք է այդ մինիմալ հնարավորությունների միջոցով, հա, ստեղծեք։
Համակարգչի հնարավորություններն էլ CPU-ից է գալիս։ CPU-ն ընդհանրապես, այդ որ ասում են processor, compi processor, այս կողմ են կողմ, այդ compi processor կոչվածը ոչ թե ձեր մոնիտորի կողքին յաշիկն է, այլ յաշիկի միջի մի հատ փուճուր չիպ կա, այդ չիպն է։ CPU-ն է, որը բացվում է, հապավում է Central Processing Unit, կամ կենտրոնական պրոցեսորային սարք, հա, ցանկացած գործողություն կատարվում է հենց CPU-ի կողմից, հա, ձեր ծրագիրը ի վերջո դառնալու է ինչ-որ պարզագույն գործողությունների հավաքածու, որն էլ կատարվելու է հենց CPU-ի կողմից։ Իսկ մասնավորապես թե ինչ հնարավորություններ է անձեռում կամ թե ինչ հրամաններ կարա կատարի CPU-ն, դա արդեն սահմանվում է CPU ստեղծող կազմակերպության կողմից։ Ներկայումս ամենահայտնի CPU-ներից, CPU ստեղծող կազմակերպություններից մեկը Intel-ն է։ Intel-ը, եթե ինչ-որ CPU ստեղծեց, նաև նշելու է, թե ինքը ինչ հրամաններ կարա կատարի։ Այդ հրամաններն էլ անվանում են instruction-ներ, ցանկացած ինստրուկցիա մի հատիկ պարզագույն գործողություն է, որը կատարվելու է հենց CPU-ի կողմից։ Ու ընդհանուր այդ բոլոր ինստրուկցիաները, որոնք կարող է կատարել ձեր CPU-ն, դրանք գրվում են instruction set-ի մեջ։ Կամ հայերեն եթե ասենք ինստրուկցիաների բազմություն, հրանգների բազմություն, հա, այ հենց այս ինստրուկցիաների բազմությունն է սահմանվում կազմակերպության կողմից։ Սա էլ հենց հանդիսանում է այն մինիմալ հնարավորությունների քանակը կամ մինիմալ հնարավորությունները, որը ունի ծրագրավորողը ցանկացած ծրագիր ստեղծելուց։ Ու հիմնականում քայլերի հստակեցումը, եթե ուզում եք շատ լավ ալգորիթմ ստեղծեք, որը ցանկացած համակարգիչ կկարողանա կատարի, կամ ցանկացած համակարգչի համար կկարողանաք այդ ալգորիթմով ծրագիր ստեղծել, դուք հիմնականում պետք է փորձեք instruction set-ի տրված հնարավորություններից ելնելով այդ ծրագիրը ստեղծել, էլի։ Հեսա ընթացքում կմանրամասն եմ ինչ նկատի ունեմ։ Մասնարապես համակարգչի համար այս 4 գումարած 5 խնդրի լուծումը դաժե, էլի մի քայլով չի։ Չեմ կարա ես միանգամից իրան տամ 4 գումարած 5 ու ինքը կատարի։ Կան արդեն բարձր մակարդակի ծրագրավորման լեզուներ, կան ցածր մակարդակի ծրագրավորման լեզուներ, այդ ծրագրավորման լեզուն էլ թույլ է տալիս ձեզ որոշ մանրուքներից հեռու մնաք։ Ինչքան ծրագրավորման լեզուն բարձր մակարդակի է, այնքան իրանով ծրագիր գրելը ավելի հեշտ է դինում։ Ինչքան ցածր մակարդակի է, այնքան ավելի պետք է մանրամասնեք ձեր ծրագիրը։ Մասնարարպես շատ բարձր մակարդակի լեզուներով 4 գումարած 5 խնդրի լուծումը հենց հեսա։ Կոդի մեջ գրեցիք 4 գումարած 5, խնդիրը լուծվավ։ Բայց ցածր մակարդակի լեզվի տեսանկյունից մասնարարպես կա assembler անունով լեզու, որը հենց հնարավորությունները assembler լեզվի սահմանափակվում են instruction set-ով։ Եթե ես ցանկանայի assembler լեզվով ինչ-որ ալգորիթմ ստանալ, շատ ավելի, նո, մինիմում 5 քայլով պետք է ստանա, էլի։ Հեսա այդ 5 քայլերը հասկանանք ինչի մասին է գնում խոսքը։ Ընդհանրապես, ժողովուրդ, CPU-ն որպես այդպիսին ռոբոտացված ինչ-որ կոդ է ստանալու, ինստրուկցիայի կոդ է ստանալու ու կատարի։ Բայց այդ ինստրուկցիայի կոդն էլ ինչ-որ տեղից պետք է ստանա։ Այդ ինչ-որ տեղը կոչվում է ձեր համակարգչի հիմնական հիշողություն կամ ռուսերեն եթե ասենք օպերատիվ հիշողություն։ Օպերատիվն է պամիթ, հա։ Օքեյ։ Նաև անվան, հա, նաև անվանում են անգլերենով RAM, կամ եթե ապավումը բացենք, random access memory։
Ընդհանրապես դուք որպես ծրագրավորող ցանկացած ինֆորմացիա կամ ցանկացած հրաման, եթե ուզում եք տաք CPU-ին, պետք է այդ հրամանը իր ճիշտ տեսքով հայտնվի RAM-ի մեջ։ CPU-ն արտաքին աշխարհից եկած իրան ուղղված ինֆորմացիաները միայն տեսնում է RAM-ի միջից։ Նաև անվանում ենք main memory կամ հիմնական հիշողություն։ Կան ուրիշ հիշողության սարքեր, որոնց մասին կխոսենք հետագայում։ Ու հիմա այն հրամանը կամ այն հրամանների հավաքածուն, որը պետք է 4 գումարած 5 խնդիրը լուծի, նույնպես պետք է հայտնվեն հիմնական հիշողության մեջ։ Ստեղ ընդհանրապես ժողովուրդ ցանկացած ծրագիր իրանից ներկայացնում է ինչ-որ հրամանների ու տվյալների հավաքածու։ Եսի միշտ հիշեք, որովհետև հետագայում եք դուք այս մտքից օգտվելու էլի, վաղը մյուս օր դուք սկսելու եք ձեր սեփական ծրագրերը ստեղծել ու ընդեղ եք տեսնելու, որ ընդեղ մենակ ինստրուկցիաներ են ու տվյալներ էլի։ Program, OSR, instruction. Use data. Data-ն էլ, եթե թարգմանենք հայերեն, տվյալն է, հա։ Հիմա ժողովուրդ, любой ծրագիր պետք է այս երկու կոմպոնենտն էլ իր մեջ ունենա։ Չի կարա ծրագիրը բաղկացած լինի մի հատիկ ինստրուկցիայից կամ միայն ինստրուկցիաներից, չի կարա ծրագիրը բաղկացած լինի միայն տվյալներից։ Դա սխալ ծրագիր է։ Այսինքն, եթե էլի ասոցիացիա տանենք առօրյա կյանքի հետ, որ ասեցի ցանկացած գործողություն, էլի արդեն իմ կողմից կատարվող ծրագիր կարանք համարենք։ Մեկը, եթե հենց հիմա մտնի ինձ ասի գրի, ես ինչ գրեմ, հա, ստեղ լիքը տարբերակներ կա գրելու, ինչ գրեմ, էդի գործողություններ, ինստրուկցիաներ։ Էլի ես մարդ եմ, կարամ բանականություն ունեմ, կարամ տրամաբանեմ, հասկանամ ինչ գրեմ, օրինակ դասից վերաբերյալ ինչ որ խոսում եմ, գրատախտակին գրեմ։ Բայց CPU-ի կողմից դա չկա բանականություն, չկա տրամաբանություն, հա, իրան եթե նշեցի գործողություն, պետքա նաև նշեք, թե ինչի հետ այդ գործողությունը տեղի ունենա։ Մասնարապես, եթե մեկը մտներ ասեր գրի hello բառը օրինակ գրատախտակի վրա, ստեղ hello-ն ու գրատախտակը իմ համար այն տվյալներն են, որի հետ ես պետքա առնչվեմ։ Այն իրերն են, որոնց հետ ես պետքա առնչվեմ։ Նույն ձևի էլ ցանկացած ինստրուկցիա այդ CPU-ի համար սահմանված instruction set-ից, ցանկացած ինստրուկցիա ունենալու է այն տվյալները, որի հետ ինքը պետքա առնչվի։ Շատ ինստրուկցիաների դեպքում հենց ծրագրավորողն է նշում ինչ տվյալների մասին է գնում խոսքը, որոշ ինստրուկցիաներ էլ, որոշ հրամաններ էլ ունեն սենց ասած default տվյալները, որոնց հետ միշտ աշխատում են։ Այդ default բառից շատ ենք օգտվելու, default-ը կարաք հասկանաք նորմալ դեպքում, էլի, եթե օրինակ ես չնշեմ ինչի մասին է գնում խոսքը, CPU-ն կամ տվյալ ինստրուկցիան կիմանա ինչ տվյալի հետ պետք է ինքը առնչվի։ Հիմա փորձենք այս 4 գումարած 5-ի խնդրի համար ալգորիթմ ստանալ։ Մասնարապես, ոնց նշեցի, ցանկացած ինստրուկցիա ու ցանկացած տվյալ, ну, ցանկացած ինֆորմացիա CPU-ն տեսնելու է RAM-ի միջից, ինֆորմացիայի տակ կարող ենք հասկանալ եւ ինստրուկցիաները, եւ տվյալները։ Հիմա եթե ուզում ենք, որ 4 գումարած 5 գործողությունը տեղի ունենա, մենք մինիմում 4 ու 5 տվյալները պետք է հիշողության մեջ պահենք, կամ հիշողության մեջ տարածք հանջատենք 4 եւ 5 տվյալների համար։ Առաջին երկու քայլերը արդեն պարզ են։ 4-ը պահել RAM-ում, ընդ նույն քայլը տեղի ունենում 5-ի հետ, 5-ը պահել RAM-ում, ու հետո արդեն հաջորդ քայլերին պետք է աս։ Էսի է ձեր CPU-ն է, ցանկացած համակարգի, չէ, այս տեսակի, այս տեսքի ինչ-որ չիպ ունենալու է, որն էլ հենց հանդիսանում է ձեր
CPU-ն էլի, ես էլ RAM-նա, ձեր հիմնական հիշողությունը համակարգչի։ Իրանք բավականին փոքր սարքեր են, պրիտոմ ինչ որ հեռավորության վրա են գտնվում։ Հիմա մենք այս 4 ու 5 տվյալները վերջում ով ուզում է կարագա մոտենա նայ էլի։ Մենք այս 4 ու 5 տվյալները բահել ենք RAM-ի մեջ, ոնց նշեցի, RAM-ն ու CPU-ն իրարից ինչ որ հեռավորության վրա են գտնվում։ Հիմա ոնց ես օրինակ չեմ կարա ասեմ, թե պապից են կողմ ովքեր են նստած կամ ինչով են զբաղվում նստած անձինք, նույն ձևի էլ CPU-ն չի կարա առանց այդ ինֆորմացիան իր մոտ հասնելու, RAM-ի միջից իր մոտ հասնելու, չի կարա իմանա ինչ ինֆորմացիայի մասին է գնում խոսքը։ Ու այդ RAM-ի միջից ինֆորմացիան CPU հասնելը իրանից ներկայացնում է եւս մի հատ պարզագույն քայլ, պարզագույն ինստրուկցիա։ Այսինքն երրորդ ու չորրորդ քայլերը RAM-ի մեջ պահված 4 ու 5 տվյալները պետք է հասնենք CPU-ի մեջ։ Այստեղ գրեմ 4-ը տեղափոխել CPU։ Մեկ էլ 5-ը, է, 4 քայլով էլ 5-ը տեղափոխել CPU։ Հիմա եթե CPU-ն ինչ-որ ինֆորմացիա ստացավ, օրինակ երրորդ գետով 4 ինֆորմացիան ստացավ, հա, եթե ինքը չպահեց տեղում, այդ 4 տվյալը չպահեց ինչ-որ սարքի մեջ կամ ինչ-որ հիշողության մեջ, կորելու է հաջորդ քայլի ժամանակ։ Այսինքն երրորդ քայլում, երբ որ ասում ենք 4-ը տեղափոխում ենք CPU-ի մեջ, մենք հիմնական հիշողությունից, RAM-ից այդ 4 արժեքը վերցնում, բերում պահում ենք CPU-ի միջի հիշողության մեջ։ CPU սարքը նույնպես ունի իր հիշողության սարքիկները, ասենց ասած, որոնց անվանում են ռեգիստրներ։ Այդ ռեգիստրների մասին մենք լրիվ առանձին դաս ենք ունենալու, այսօր էլ թեթև կմանրամասնեմ ինչ են իրանցից ներկայացնում ռեգիստրները։ Հիմա այս 4 ու 5 տվյալները բերել ենք, պահել ենք ռեգիստրների մեջ։ CPU-ն էլ փաստացի գիտի ցանկացած ռեգիստր իր մեջ որտեղ է գտնվում։ Արդեն եթե 4-ն ու 5-ը CPU-ի մեջ են, հանգիստ կարանք անցնենք գումարման գործողությանը ու 5-րդ քայլով հենց այդ էլ անում ենք։ Կատարել գումարում։ Չէ, կար գումարման գործողությունը կատարելուց հետո կարանք ասենք, որ մեր խնդիրը լուծվել է։ Իհարկե խնդրի լուծումն ու խնդրի լուծման արդյունքը տեսնելը լրիվ տարբեր են։ Ստեղ եթե ես ուզում եմ, որ խնդրի գումարման արդյունքը, հա, 4 գումարած 5-ի արդյունքը ես էլ տեսնեմ, պետքա եւս մի քանի քայլ ավելացնեմ, հա։ Խի, որովհետեւ կոնկրետ ես կամ օգտվողը չի կարա իմանա CPU-ի մեջ ինչ որ հիշողության մեջ ինչա պահված։ Պետք է համապատասխան հրամանները նշի, որ CPU-ն էլ իր հիշողության մեջ պահված ինֆորմացիան տեղափոխի RAM, արդեն RAM-ի հետ էլ ոնց նշեցի, CPU-ն արտաքին աշխարհի հետ կապը պահում է միայն RAM-ի միջոցով, նույն ձևի էլ արտաքին աշխարհը, այսինքն ես, եթե ուզում եմ CPU-ի կատարած գործողության արդյունքը տեսնել, ելի միայն RAM-ի միջից եմ տեսնելու։ Հիմա, նո, մինիմում 6-րդ քայլով պետք է այդ գումարման գործողության արդյունքը տեղափոխեմ RAM, ընդդեմից էլ արդեն եւս 6 հատ քայլա պետք, որ էկրանի վրա այդ 9-ը արժեքը երևա, հա։ Դա էլ արդեն ուրիշ ծրագրեր եմ արանքը խցկում, հա, օպերացիոն համակարգն է, մոնիտորի դրայվերն է եւ այլն եւ այլն, հեռախոսի միջից դուրս գանք։ Всё։ Բայց կարանք ասենք, որ հիմնական խնդիրը այս 5 քայլով լուծվել է։ Ստեղ
Պահը որն է, ոնց նշեցի, բարձր մակարդակի լեզվով 4 գումարած 5-ը հենց հայց տեսքն ունի, ցածր մակարդակի լեզվով էլ, օրինակ այդ ասեմբլեր կոչված լեզվով էլ, ես այս 5-ը քայլերն էլ առանձին-առանձին պետքա գրեմ։ Ու լեզուն ընդհանրապես, ծրագրավորման լեզուն զուտ ձեզի հարմար մոտեցում է տալիս, հա, ինչ-որ հնարավորություն է տալիս, որ դուք շատ նյուանսների մեջ չխորանաք։ Բայց եթե դուք նյուանսների մեջ խորանաք, ավելի խորը իմանաք, թե ոնց պետք է կազմեիք ձեր ալգորիթմը կամ ոնց պետք է ցածր մակարդակով կոդ գրեիք, հետագայում դուք շատ ավելի լավ մասնագետ եք դառնալու, էլի։ Ու այս մեր առաջին ամսվա դասերին կամ առաջին ամիս ու կեսվա դասերի ընթացքում մենք հենց այդ մակարդակով էլ փորձելու ենք համակարգչի աշխատանքը քննարկել։ Մյուս կողմից է, ինչով է այս ալգորիթմը պլյուս, հա։ Ցանկացած բարձր մակարդակի լեզու, հաստատ իմացեք, որ անմիջական կապ ունի որոշակի ասեմբլերի հետ, ասեմբլեր լեզվի հետ։ Եթե ասեմբլեր լեզվով կոդը գրելու համար ես այս 5 քայլերն էլ պետք է կատարեմ, ու բարձր մակարդակի լեզուն էլ ասեմբլերի հետ կապ ունի, այսինքն ինքը ընդլայնում է ասեմբլերի տրամադրած հնարավորություններ, ավելի պարզացնում է, այս էլ չի նշանակում, որ չունի ասեմբլերի հնարավորություններ, հա։ Դա նշանակում է, որ այս նույն 5 քայլերով կազմված ալգորիթմը ես լյուբոյ լեզվով կարամ ներկայացնեմ, էլի, լյուբոյ բարձր մակարդակի լեզվով։ Հակառակը սխալ է, հա, որովհետև բարձր մակարդակի լեզվով ես այս խնդրին եթե սենց լուծումը տայի, ասեմբլերով ես չեմ կարա, հա, 4 գումարած 5 գրեմ, ասեմ, «Սյո, դե լուծվավ, բրծավ գնամ»։ Տենց բան երբեք չի լինի։ Ու երբ որ ես ալգորիթմը ստացա, հենց այս երկրորդ քայլը, կոնկրետ 4 գումարած 5-ի համար այս է։ Երբ որ ալգորիթմը ստացա, արդեն պետքա թարգմանության փուլին անցնեմ։ Ինչ նկատի ունեմ թարգմանություն ասելով, հիմա էսի թղթի վրա մեզ հասկանալի խնդրի լուծումն է, բայց պետք է ես այս խնդիրը թարգմանեմ արդեն CPU-ին ինչ-որ ձև, CPU-ի հետ ինչ-որ ձև կապ ունեցող լեզվի վրա, CPU-ի հետ կապ ունեցող լեզվին էլ անվանում են 0-1-երի լեզու կամ machine language, գրեմ 0-1։ Ինչ նկատի ունենք 0-1-երի լեզու ասելով, ցանկացած ինֆորմացիա CPU-ն միայն 0-ով ու 1-ով է տեսնում։ Իսկ ավելի կոնկրետ, քանի որ CPU-ն սարք է, սարքն էլ որոշակի տենց առնչություն մենակ կարա ունենա հոսանքի հետ, CPU սարքը միայն կարա տեսնի 0-ին համապատասխանող ինչ-որ հոսանք ու 1-ին համապատասխանող ինչ-որ հոսանք։ Այդ է իրա սենց ասած կոդերն է, հա, 0-1-երով կազմված կոդը, դա CPU-ին հասկանալի կոդն է։ Ու իրականում ժամանակին տենց 50-ական, 60-ական թվերին համակարգչի հետ աշխատանքը կամ ծրագրավորելը հենց 0-1-երով է տեղի ունեցել։ Մարդիկ բառից բուն իմաստով այսինքն եկա մի հատ էս պատի չափսի սարք է եղել, վրեն լիքը անջատիչներ, ու մարդիկ մոտեցել են այդ անջատիչների միջոցով համակարգչին հետաքրքիր ինֆորմացիաները մուտքագրել են, հա, այդ հրամանները տվել են։ Մոտարապես այս կարգի ինչ-որ բան, այսինքն լույսերը ինչ-որ ձևի միացնել, անջատել կամ ճիշտ կոմբինացիաներ հավաքելով կարողացել են համակարգչի հետ աշխատել, էլի։ Ու իրականում այդ ժամանակի համակարգիչները շատ քիչ հնարավորություններ են ընձեռել։ Այտենց մի 4 հատ գործողություն, խոսքը գնում է պլյուս մինուս բաժանած բազմապատկած, վсё, այդքանով սահմանափակվավ համակարգչի հնարավորությունները։ Հետագայում որ հասկացան, թե ինչ սարք են հորինել, ինչ լուրջ սարք է դա, սկսեցին արդեն շատ մարդիկ օգտվել, օգտվողների քանակն էլ շատացավ, պահանջներն էլ ավելանում, ասում են, դեսի բարդ, հայսի բանը 0-1-ով սիրուն չի, դուրս չի գալի,
մոտ սիրուն բար օրինենք էս կողմ ենք կամ տենց նվնվոցներից բաներից հետո սկսեցին արդեն մի քիչ հարմարություններ ստեղծել օգտվողների համար։ Ինչի մասին է գնում խոսքը։ Ներկայումս այդ Intel կազմակերպության կողմից ստեղծված CPU-ները մինիմում 250-ից 300 հատ ինստրուկցիայի հնարավորություն են տալիս, էլի։ Այսինքն instruction set-ի մեջ կա 250-ից 300 հատ ինստրուկցիա։ Իսկ դա ինչ է նշանակում, եթե ծրագրավորողը 0-1-երով փորձեր այդ CPU-ների հետ աշխատել, պետք է բարձրուն իմաստով անգիրաներ 250-ից 300 հատ 0-1-երով բաղկացած կոդեր։ Այս կարգի կոդը 0-1-1 ու սենց 250 հատ տարբեր կոդ։ Հա, էդի սախ պետք է անգիրաներ։ Սա ոչինչ բան ներկապային։ Սա կարա հանդիսանա եւ տվյալի կոդ եւ ինստրուկցիայի կոդ։ Ինստրուկցիայի կոդերը իրականում մենք որպես օգտվող, մենք որպես ծրագրավորող ոչ մի ձև չենք կարա ազդենք ինստրուկցիայի կոդի տեսքի վրա, հա։ Սա համանվում է հենց կազմակերպության կողմից։ Այսինքն կա որոշակի ինստրուկցիա, օրինակ։ Օրինակ գումարման համար որոշել են, որ այս կոդի տակ պետքա տեղի ունենա տվյալ ինստրուկցիան։ Ինչ է սա նշանակում, եթե ձեր CPU-ն ստանա այս կոդին համապատասխանող հոսանքը, մասնարարպես հոսանք չկա, հոսանք կա, հոսանք կա, հոսանք չկա, հոսանք կա ու եւ այլն, էլի, լարերի միջոցով այդ կոդը ստացավ, այդ ինֆորմացիան ստացավ։ Ինքը կատարելու է գումարում։ Intel-ն է հենց որոշող, հա, կազմակերպությունն է որոշում, թե եթե CPU-ն ունի 250-ից 300 հատ ինստրուկցիա, այդ ինստրուկցիաները ինչ կոդի տակ պետքա գտնվեն, ինչ 0-1-երով կոդեր պետքա ունենան։ Մենք որպես ծրագրավորող դրա վրա չենք կարա ազնենք։ Կարանք ինչ-որ ձևով տեսնենք ինչ կոդ է, բայց չենք կարա ազնենք։ Հիմա նո արդեն երևի ձեզ էլ է պարզ երևում, որ 250-ից 300 հատ այսպես 0-1-երի հավաքած ու անգիրանելը ընդհանրապես չորացած չդզողը։ Հաստատ եթե այդ լիներ ծրագրավորումը, ոչ մեկ էլ ծրագրավորող չէր դառնա։ Դրա համար ստեղծել են հենց էլի կազմակերպությունը, ստեղծել է assembler լեզուն, assembly language։ Ու ինչ է իրանից ներկայացնում assembler լեզուն, հա։ Ցանկացած են 0-1-երի հավաքածու, որը արտահայտում է որոշակի ինստրուկցիայի կոդ, տալիս են մի հատ անգլերեն հապավում կամ անգլերեն արտահայտության հապավում կամ անգլերեն արտահայտություն, հա, այդ անունով են արդեն իրան դիմում։ Հասարապես պլյուսի համար խոսքը գնում է այդ անվան մասին։ Այդն էլ, եթե դաժե ծրագրավորման հետ, եթե ոչ մեկ ինչ-որ մեկը կապ չունենա, այդը թարգմանի հայերեն դուրս է գալի ավելացում կամ գումարում, հա, այդա, վсё, ավելի պարզ է դառնում։ Արդեն ստեղ համ տրամաբանելով կարանք հասկանանք ինստրուկցիան իրանից ինչ է ներկայացնում։ Համ էլ նո մի քիչ տարերով կազմված բարերը անգիրանելը ավելի նորմալ է, քան թե էսի։ Այս տա օրինակ էսի միջ։ Ծրագրավորողը կապ ունենալու է։ Մենք էլ ենք կապ ունենալու։ Բայց դա շատ դեպքերում կախված է համ խնդրի դրվածքից, համ էլ թե ինչ կարգի խորն եք ուզում խնդիրը լուծեք։ Հետագայում արդեն դա մանրամասնելով կգնանք առաջ, էլի։ Իսկ assembler լեզվի կողմից այս հրամանի երկուական կոդին տրված անունը նաև անվանում են command mnemonic։ Command mnemonic։ Ինչ։ Ինչ։ Այս add արտահայտությունը, հա, սա համարվում է հրամանի mnemonic։ Ու mnemonic-ն էլ տենց հայերեն սիրուն թարգմանություն
չեմ հիշում, չկա չկայլ ոնց որ կարանք ասենք հենց նեման։ Հա։ Ինքը ասեմբլեր լեզվով գրված ինստրուկցիա է համարվում։ Ընդհանուր միտքը որն է, ընդհանրապես ցանկացած ծրագրավորման լեզու ժողովուրդ հիրանից ներկայացնում է ինչ-որ սիմվոլներով կազմված կոդ գրելու հնարավորություն է անձեռում ձեզ։ Նույն ձևի ասեմբլեր լեզուն էլ թույլ է տալիս, որ դու սենց սիմվոլներով, հա, տեքստային ինչ-որ ինֆորմացիա գրեք, որը կդառնա հետագայում 0-1-երի տեսքի։ Իսկ ով է սարքում, հա, այդ 0-1-երի տեսքին։ Ընդհանրապես ցանկացած ծրագրավորման լեզու ունի իր թարգմանիչ ծրագիրը։ Նույնն էլ ասեմբլեր լեզվին է վերաբերվում։ Ստեղ ինչքան է, որ ասեմբլեր լեզու կա, դա չի նշանակվում, որ ձեր CPU-ն սկսելու է արդեն անգլերեն հասկանալ։ Չէ, այդպես բան չկա։ Palindrome CPU-ն էլի հասկանում է մենակ 0-1։ Ասեմբլերը հնարավորություն ա, որ դուք 0-1-ից հեռու մնաք։ Չէ, ասեմբլերով գրված կոդը command mnemonic չի։ Ասեմբլեր լեզվով դու կարաս գրես ինստրուկցիաներ, որոնք հենց այդ command mnemonic-ներն են։ Ուրիշ լեզուներում կան օպերատորներ, կան հրամաններ, ֆունկցիաներ եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչի հետ հետագայում կծանոթանանք, էլի։ Նո, հիմա ընդհանուր զուտ էս միտքը սենց ընկալեք, մանրամասն դրա արդեն հաջորդ դասերին գնալու են։ Եսի ոնց որ ներածություն է, էլի, մեր հետագա դասերի համար։ Մնեմոնիկ։ Չէ, memory չէ։ Մնեմոնիկ։ Okay։ Հիմա նորից այդ թարգմանի ծրագրերի մասին, հա, խոսենք։ Ցանկացած թարգմանի ծրագրի նպատակը ինչն է։ Նայեք, դուք վաղը մյուսօր, որ սկսեք ծրագրեր ստեղծել, գրելու եք տենց տեքստային ինֆորմացիա, բառից բուն իմաստով։ Զուտ այդ տեքստային ինֆորմացիան էլ CPU-ն երբեք չի հասկանա։ Այդ տեքստային ինֆորմացիայից ելնելով թարգմանի ծրագիրը կարողանում է ստանալ 0-1-երի լեզվով գրված կոդ։ Մասնարպես assembly language-ի համար թարգմանի ծրագրի անունը հենց assembler-ը է։ Ուստ է տարբերություն պետք է, էլի, սկսենք գցել այս երկուսի միջև։ Assembly language-ը դա գաղափարը, որը դուք պետք է սովորեք, որպեսզի կարողանաք assembler լեզվով կոդ գրել։ Իսկ assembler-ը դա ծրագիրը, թարգմանի ծրագիր, որը կարողանում է ձեր գրած կոդը բերել 0-1-երի տեսքի։ 0-1-երի տեսքի բերված ֆայլն էլ համարվում է այն ֆայլը, որը կարա կատարվի ձեր CPU-ի կողմից։ Հիմա կոնկրետ այս մեր գրված այս խնդրի համար, ալգորիթմի համար, այտենց թեթև տեսք տամ, ասեմ լեռական ու մանրամասն եմ արդեն ինչ նկատի ունեմ, շատ բաներ ձեզի անծանոթա լինելու կամ վաբշը չեք հասկանալու ինչ է տեղի ունենում, հետագա դասերում տեղը գցելու ենք։ Հիմա առաջին քայլը համապատասխանում է այսպես մի հատ տողի, հիմա վերջում կմանրամասնեմ ցանկացած տողում ինչ եմ գրել, էլի։ Right tools Ահա։
Էսի հենց assembler լեզվով գրված կոդն է, որը համապատասխանում է այս ալգորիթմին։ Իրականում կան թերություններ, նո ընդ մինիմում ճիշտ սկիզբը սխալ է տրված, ընդ մի երկու նյուանս էլ կա, բայց հիմա դա չի կարևորը։ Հիմա կարևորն է նա, որ հիմնական sense ասած կմախքը կառուցված է, հա, assembler լեզվով։ Ու ինչ է տեղի ունենում։ Ստեղ մասնարոպես ասում եմ մի բայթ հիշողություն տուր RAM-ի մեջ, մեջը պայի 4-ը երկուական կոդը, անունն էլ դիր val1։ Այսինքն ես այդ մի բայթ հիշողությանը դիմելու համար գրելու եմ val1։ Всё, միջի արժեքը հանգիստ կստանա։ Նույն ձևի եւս մի հատիկ բայթ ենք վերցնում, այդ բայթի մասին հեսա կխոսանք։ Մեջը տեղադրում ենք 5 արժեքի կոդը, անունն էլ դնում ենք այդ հիշողության val2։ Դրանից հետո արդեն ոնց նշեցի, պետքա 4-ը տեղափոխենք CPU-ի մեջ։ Այս move-ը էլի command mnemonic-ը, հա, ինստրուկցիայի բառային տեսքն է, էլի արտահայտությունն է։ Ինչ է նշվում, EX-ի մեջ տեղափոխի val1 արժեքը կամ val1-ի մեջ պահված արժեքը։ Ոնց նշեցի, val1-ը ցույց է տալի ինչ որ հիշողություն, որտեղ գրեցի val1, այդ հիշողության միջի արժեքն եմ ունենալու։ EX-ն էլ register-ն է, հա։ Ոնց նշեցի, CPU-ի մեջ կան ռեգիստրներ, փոքր հիշողության տիրույթներ են, դուք հանգիստ կարող օգտվեք այդ հիշողություններից։ Ու ստեղ գրում եմ այս move-ը հենց այդ տեղափոխելն է, էլի։ EX-ի մեջ տեղափոխվում է val1-ի արժեքը, EBX-ի մեջ էլի ռեգիստրը տեղափոխվում է val2-ի մեջ պահված արժեքը, վերջում էլ ասում եմ գումարի EX-ին, EBX-ի արժեքը։ Ոստե իրականում վերջնական արդյունքն էլ 9 արժեքն էլ պահվում է EX-ի մեջ։ Եթե ես ուզենամ հետո ինչ որ ձև նաև տպեմ էկրանին, պետքա այդտեղ կոդը շարունակվի, ոչ թե հիմա էլ չմանրամասն։ Ահա։ ISL, այս կոդի այս տեսք տալն էլ արդեն համարվում է հենց մեր երրորդ քայլը՝ թարգմանության փուլը։ Թարգմանության փուլից հետո որպես ծրագրավորողի տեսանկյունից ծրագիր ստեղծելը լրիվ ավարտվում է։ Հիմա փաստացի ես տվել եմ այսենց ինչ որ սիմվոլային տեսք, հա, իմ ծրագրին։ Ոնց նշեցի, assembler լեզվի առկայությունը դա չի նշանակում, որ CPU-ն սկսել է անգլերեն տառեր հասկանալ, հա, էլի ինքը 01-ը հասկանում։ Ու այստեղ արդեն սկսվում է համակարգի կողմից աշխատանքը, սիստեմայի կողմից աշխատանքը։ Սիստեմայի կողմից էլ ինչ աշխատանք է գնում, ինչքան է տարօրինակը լինի, նորից թարգմանությունը տեղի ունեն։ Այստեղ կարանք մանրամասնենք լեզվի վրա։ Ստեղել կարանք մանրամասնենք 01-երի լեզվի վրա։ Всё։ Ու տարբերությունը որն է այս երկու թարգմանությունների, այս մի թարգմանությունը ես եմ արել։ Ու ինչումներ, հա, թարգմանությունը կայան։ Ես ունեի թղթի վրա գրված քայլեր, ամեն քայլը հերթով թարգմանել եմ բանի, assembler լեզվի վրա։ Արդեն այս թարգմանությունն էլ 4-րդ կետով տեղի ունեցող թարգմանությունն էլ տեղի կունենա assembler լեզվի կողմից։ Եթե ես այս կոդը գրած լինեի ինչ-որ JavaScript-ով կամ C++-ով կամ C-ով կամ եւ ինչ ուրիշ այլ ինչ-որ բարձր մակարդակի լեզվով, թարգմանությունը կատարվելու էր այդ լեզվի թարգմանի ծրագրի կողմից։ Հիմա հեսա կնշեմ ինչ թարգմանի ծրագրեր կան, ես հիմա արամասնեմ նոր։ Ու assembler-ի կողմից թարգմանությունն էլ ոնց է տեղի ունենում։ Կոնկրետ այս տողում այնպես լուրջ թարգմանություն չկա, ընդամենը այս 4-ի երկուական կոդն է ստանում, այդ 01-երով արտահայտված կոդը, մեկ էլ դիմացը նշում է քանի բայթ հիշողության մեջ է ինքը պահվելու։ Նույն ձևի էստեղա 5-ը թարգմանվելու 01-երի, նշվելու է թե քանի բայթ հիշողության մեջ է պահվելու։
Դրանից հետո արդեն սկսվում է այս հիմնական ինստրուկցիաների թարգմանությունը։ Ոնց նշեցի, սա է մեր ինստրուկցիան, հա, move-ը, մեկ էլ add-ը, այս դեպքում մեր կոդի մեջ օգտագործված միակ ինստրուկցիաներն են։ Եթե օրինակ add-ը ունի իր սեփական, ասենք ասած 01-երով սահմանված կոդը, նույն ձևի էլ move-ն է ունենալու։ Assembler-ի կողմից թարգմանությունն էլ կարակ շատ սուխոյ թարգմանություն է գնում ու ինչա կատարվում։ Պատկերացրեք, ասենք բարարանը բացում դնում է կողքը, մանը գալի մեջը, move, ըհը 01 0111, եսիմ ինչ, հա, всё, այս move բարը ջնջում է, տեղը խփում է այդ երկուական կոդը, այդ բարարանի միջից գտած 01-երով գրված արտահայտություն, դրեց այդ կոդը, ասում է այս հաջորդ երկուսին, հա, սրանք կոչվում են նաև օպերանդներ, փաստացի այն տվյալները, որոնց հետ առնչվելու է այս ինստրուկցիան, դա ինստրուկցիայի օպերանդներն են, ax-ը ժողովուրդ Էդի ոնց նշեցի ռեգիստրը, թարապես ժողովուրդ ցանկացած հիշողության տիրույթի էլ դիմելու համար դուք իրան դիմելու եք իր հասեով, հա, հեսա կոնկրետ RAM-ի վրա կտեսնենք ինչ հասեների մասին է գնում խոսքը, ու կմարամասնեմ ինչ հասեների մասին է գնում խոսքը, CPU-ի մեջ կա մոտարապես մի 60-ից 80 հատ ռեգիստր, նույնիսկ 100 հատ, ցանկացած ռեգիստրել ունենալու է իր սենց ասած հասեն, այդ հասեից տեղյակ է միայն CPU, հիմա թարգմանիչ ծրագիրն էլ փաստացի CPU-ի համար է նախատեսված, դրա համար թարգմանիչ ծրագիրն էլ գիտի ինչ հասեների մասին է գնում խոսքը, ու այս մեր կողմից գրված AX բառը փոխանինվելու է իր հասեով, նույն ձևի էլ այս val 1-ը, ոնց նշեցի, մի բայթ հիշողություն կա, որի անունը դրել ենք val 1, էլի մի բայթ հիշողություն կա, որի անունն էլ դրել ենք val 2, բայթը, մի բայթը, դա ամենափոքր հիշողության տիրույթն է, որի հետ դուք կարաք առնչվեք, երկու հատ մի բայթ հիշողությունները իրար նման հիշողություններ են, հա, բայց իրենց տարբերելու համար կա հատուկ յուրահատուկ հասը, ասենց ասած, ջեր լավ չեմ ասի, յուրահատուկ հասը, վсё, հիմա val 1-ն էլ ցույց է տալի հենց այդ յուրահատուկ հասեն, val 1 բառի փոխարեն թարգմանիչ ծրագիրը էլի այդ յուրահատուկ հասեն է տեղադրելու անցնի հաջորդ տողին, նույն ձևի թարգմանությունն էլ հաջորդ տողերում է տեղի ունեն, հենց 01-երի լեզվի վրա թարգմանությունն ավարտվում է, մենք ստանալու ենք executable file, այո, այս executable file-երը կոնկրետ Windows օպերացիոն համակարգում շատ լավ վերևում են, սաղ executable file-երն ունեն այսպես ընդլայնը, get exe, ծանոթ է ինչ-որ մեկին, ինչ, հիմա միայն executable file-երը կարան կատարվեն CPU-ի կողմից, այն որ դուք օրինակ JPG ֆորմատով նկարեք բացում, այդտեղ նկարը չի կատարվում, նկարը որպես այդպիսին պրոստը տվյալ է, տվյալների հավաքածու, բայց կա ծրագիր, որը այդ նկարը թույլ է տալիս, որ դուք տեսնեք, այդ ծրագիրն է հենց այդ պահին կատարվող ծրագիրը, մասնարապես ինչ-որ ֆոտո վյուերների մասին է գնում խոսքը, նույն ձևի կա երկի համար ինչ-որ այդպես հատուկ ծրագրեր եւ այլն եւ այլն, ընդհանրապես ձեր համակարգչի մեջ միշտ հիշեք, որ միայն .exe line-ով ֆայլերը կապ ունեն ձեր CPU-ի հետ, CPU-ն միայն դրանք է կատարում, ինչ առանձին, նկարների բաների համար, հա, այտենց չոր ասած ֆոտո վյուեր ծրագիր ստեղծողը ոնց որ կապ հաստատել է իր կոդի մեջ գրել է, որ այս սարքը պետք է GPU-ի հետ աշխատի, graphical processing unit-ն է GPU-ն էլ էլի, վիդեոկարտը, ըհը, այսի սենց, ինչև էս հարցեր կան ժողովուրդ, ռեգիստրների մասին հեսա կմանրամասն, ըհը, արդեն
Այս 5-րդ փուլից հետո դուք կարաք ասեք, որ պատրաստի կատարվող ծրագիր ունեք, բայց կատարման ենթակա ծրագիր ունենալու, դա չի նշանակում, որ դուք ծրագիրը կատարում եք, էլի, կամ ծրագիրը միացրել եք։ Հիմա, եթե ես ծրագիրն էլ միացնեմ, ինչա տեղի ունենում։ Ընդհանրապես ձեր համակարգի մեջ ցանկացած ծրագիր հիշողություն զբաղեցնում է բանի մեջ, քննած հիշողության մեջ։ Այդ սարքերին անվանում են, հիմնականում անվանում են HDD կամ SSD։ Որոշներդ կարողա լսածել լինեք։ Այդ HDD-ն կամ SSD-ն տալիս է հոսանքից անկախ հիշողություն, այսինքն եթե համակարգիչը հոսանքով չսնուցվեց, այդ սարքը ոնց որ միջի ինֆորմացիան չի կորցնելու։ Նույն RAM-ը հոսանքից կախված հիշողությունը։ Եթե հոսանք չի սնուցվում համակարգչին, RAM-ի մեջ ոչ մի բան չի պահվելու, օքեյ։ Նայ, ստե տարբերությունը դիր սենց, որպիսի այդ հիշողության հետ դու աշխատես, հոսանք պետք է լինի, բայց որպիսի այդ սարքը իրա մեջ ինֆորմացիա պահի, հոսանքը պարտադիր չի արկայություն, ու հոսանքի արկայությունը պարտադիր չի, օքեյ։ Ինչ? CPU-ի մեջ էլ չի պահպանվում հոսանք։ Առանց հոսանք ինֆորմացիան չի պահպանվել։ Հեսա այդ է ման։ Հիմա, եթե դուք էլ միացրեցիք ծրագիրը, այդ ծրագրի 0-1-երի հավաքածուն, այդ executable file-ի մեջ, հենց այդ 0-1-երն է էլի գրված, ձեր այդ ծրագրի վրա հիմնվելով, սիմվոլային տեսքի վրա հիմնվելով, 0-1-երը executable file-ի մեջ են գրվել։ Միացրեցիք ծրագիրը, այդ քնած հիշողության միջից, այդ 0-1-երի հավաքածուն տեղափոխվելու է RAM։ Հիմա մանրամասնեմ RAM-ը իրանից, ինչա ներկայացնում։ RAM-ը պրոստը տալիս է հիշողություն, սյո, բայթերի հաջորդականությունը։ Ու ստեժը, որ բայթը ու բիթը պետք է սկսենք տարբերել, իրականում երկուսին էլ բնութագրում ենք նույն ձևով, փոքր հիշողության տիրույթներ են, բայց տարբերություն կա։ 1 բայթը դա 8 բիթն է։ Հիմա, եթե մի բիթ հիշողությունը պրոստը ամենափոքր հիշողության տիրույթն է, 1 բայթ հիշողությունն արդեն այն ամենափոքր հիշողության տիրույթն է, որի հետ կարա և CPU-ն աշխատի, և դուք։ Այսինքն մենակ դուք մի բայթին պատիկ կամ հենց մի բայթ հիշողության հետ եք առնչվելու։ Կան հատուկ գործողություններ, որոնք որոշակի բիթի վրա են ազդում։ Բայց դաժե այդ գործողությունները, երբ որ CPU-ն ուզենա կատարի, ովշի բայթի վրա է, հա, բայթի հետ է աշխատելու։ Պրոստ աշխատանքի արդյունքում այդ բայթի բիթերից մենակ մեկն է փոխվում։ Այս 8 հատ բիթից մենակ մեկն է փոխվելու։ Մի բիթ հիշողությունն էլ իրա մեջ պահում է կամ 0 կամ 1։ Վсё։ Ահա։ Չոր ասած, օրինակ այս add-ի համար, որ էսի ենթադրվող կոդն են գրել, էսի ենթադրվողը։ Հաստատում ինչ որ հստակ կոդ չեմ կարող ասեմ, դա ինչ որտեղ կարելի ասել, որ կազմակերպության կողմից confidential գաղտնիք, հա։ Էլի ինչ որ ձևերով կարող ստանանք այդ կոդերը, բայց հիմա այսի օրինակ 8 բիթանոց ինֆորմացիա, հա, այս ինֆորմացիան պահելու համար հիշողության մեջ ինձի մինիմում 1 բայթ հիշողություն է պետք։ RAM-ում էլ ժողովուրդ ցանկացած բայթ ունի իր յուրահատուկ հասը։ Այդ յուրահատուկ հասեով դուք կարողանալու եք գտնել կոնկրետ մի հատիկ բայթի մեջ պահված արժեք։ Հիմա ընդհանուր միտքն էլ որնա, որ ցանկացած բայթի հասեից էլ տեղյակա ձեր CPU-ն։ Իրականում դա գալիս է նրանից, որ հենց CPU սարքն է այդ բայթերին հասեները տալիս։ Հիմա CPU կոչվածին էլ ստեղ կնկարենք։ Ոնց նշեցի, սարքերը, հա, այդ RAM-ն ու CPU-ն իրարից ինչ-որ հեռավորության վրա են գտնվելու։ Երկու սարք, ընդհանրապես, հա, առօրյա կյանքում, եթե ուզում ենք երկու սարք միացնենք իրար, ինչի միջոցով ենք միացնում, լարերի։
նույն լարերի միջոցով էլ միացված են սրանք, ինչ որ լարերի խրցերի միջոցով այս երկու սարքերը իրար հետ առնչվում են։ Այդ լարերի խրցերին էլ անվանում են բասեր։ Բասը բառացի մի թարգմանն է, քեսի ավտոբուսի հետ вообще կապ չունի, ավելի շատ հայերեն եթե ուզենանք թարգմանել, ուղղորդիչ, հա, կարանք ասենք, բայց ելի սիրուն չի ինչում, էլի, դու չէ հենց բասը լասենք, օքեյ։ Երեք տեսակի բաս կա, RAM CPU կապը ստեղծելու համար, առաջինը address բասն է, երկրորդը data bus-ն է, ու երրորդը control bus։ Հիմա CPU RAM կապ կոչվածն էլ երկու ձև է լինում։ Կամ CPU-ն ինֆորմացիան ստանալու է RAM-ի միջից, կամ CPU-ն ինֆորմացիան գրելու է RAM-ի մեջ, հա, պահելու է RAM-ի մեջ։ Հիմա ստեղ բերեք այդ տաունները գրեմ ու սկսեմ մանրամասնել։ Հասկանանք, ես ինչ սլակներ դրեցի, եթե ուշադրություն դարձնենք, այս address bus-ի տակի մեկ էլ control bus-ի տակի նշված սլակները մենակ մի ուղղությամբ են նայում, հա, ցույց են տալիս հենց RAM-ի վրա, data bus-ն էլ երկու ուղղությամբ է, նայեք, ցանկացած ինֆորմացիա RAM-ից CPU հասնելու համար կամ CPU-ից RAM հասնելու համար անցնելու է data bus-ի միջով, address bus-ն ու control bus-ն ու զուտ նշում են, թե որտեղից վերցնեն կամ որտեղ գրեն, հա, մասնարապես եթե օրինակ ձերս ծրագիրը, հա, executable file-ը, դուք միացնեք, ոնց նշեցի, իր երկուական կոդը, այդ 01-երով գրված կոդը տեղափոխվելու է RAM-ի մեջ, RAM-ի մեջ կոնկրետ ինչ-որ հիշողության տիրույթ է զբաղեցնելու, հա, բայթերի հավաքածու, հաջորդաբար դասավորված։ Ենթադրենք, CPU-ն ուզում է ստանա այս մի հատիկ բայթի միջի գրված արժեքը։ Հիմա այդ բայթի միջի գրված արժեքը ստանալու համար CPU-ն առաջնահերթ նշում է այդ բայթի հասեն, address bus-ով ուղարկում է բայթի հասեն։ RAM-ի վրա էլ կա սարք, անունը memory controller, կամ հիշողության ղեկավարիչ, հա, ղեկավարող սարք, ոչ։ Հիմա այս memory controller-ը ստանալու է այդ հասեն, սենց ասած RAM-ի միջի այդ միլիարդ հատ բայթերի միջից այդ հասեի տակ գտնվող բայթն է գտնելու ու data bus-ի վրա դոստում բացի այդ մի հատիկ բայթին վրա, հա, data bus-ին հասանելիություն տա այդ մի հատ բայթի վրա։ Այլ կերպ ասած, այս բասերն էլ կարակ սենց ռաշյոտ անենք, որ խողովակներ են, հա, այդ խողովակը բերում, խփում է այդ մի հատիկ բայթին։ Հիմա արդեն այդ միացումը տալուց հետո էլ, ոնց որ ոնց նշեցի, երկու ձևը, հա, կապը լինում, կամ կարանք պահենք, կամ կարանք ստանանք։ Եթե CPU-ից ինֆորմացիան դեպի RAM-ը գնում,
Տարապես այս դեպքում ասում են, որ ինֆորմացիան գնում ենք RAM-ի մեջ, կամ ինֆորմացիան պահում ենք RAM-ի մեջ, հա? Այդ երկու տերմինով էլ տարբեր գրականություններում կարող է հանդիպեք։ Այսինքն, կամ write ենք անում, գրում ենք, կամ store ենք անում։ Արդեն հակառակ կապն էլ, երբ որ RAM-ից է ինֆորմացիան գալիս դեպի CPU, այս դեպքում կամ մենք CPU-ի միջի պարունակությունը կարդալու ենք, կամ CPU-ի միջի ինֆորմացիան ներբեռնելու ենք, չէ, կներեք, սխալած, կամ RAM-ի միջի ինֆորմացիան մենք կարդալու ենք, կամ RAM-ի միջի ինֆորմացիան ներբեռնելու ենք CPU-ի մեջ, հա? Էլի տարբեր գրականություններում տարբեր ձև է այդ տերմինը նշվում, կամ read, կամ load ենք, հա, նշվում, read, load, հեսի սենց, հիմա նորից վեր հիշենք, որ սովորական լարեր են, դա այս բասերը, ինչ-որ լարերի խուրցը, ընդհանրապես ցանկացած լարի միջով չի կարա երկու կողմից հոսանք գա, հա, երկու կողմից նույն հոսանքն եկավ, բախվավ մի կետում, всё, լարի մեջ կարճ միացումա տրվում, լարը վառվումա, կարաք այդ լարը թափեք, իսկ արդեն համակարգչի դեպքում, եթե ինֆորմացիան database-ի միջով համ write լինի, համ read լինի միաժամանակ, դա սաղ տեղի ունենալու database-ի միջոցով, հա, երկու կողմից է ինֆորմացիան գալու է database-ի մեջ բախվի, database-ը վառվի, Mazurinsky plate-ն վառվի, comp-ը թափեք եւ այլն, հա, վարիա գնալու սա։ Այն հենց այդ դրա համար էլ նախատեսված է control bus-ը։ Control bus-ը նշում է write արվի, թե read, հա։ Հիմա ոնց հիշում ենք, ինչ նշեցի, address bus-ով նշեցինք byte-ի հասել, database-ով հասանելիություն ստացանք այդ byte-ի վրա, control bus-ով էլ նշվում է write արվի, թե read։ Հիմա եթե մենք ասում ենք, որ CPU-ն ուզում է RAM-ից ինֆորմացիա ստանա, այս դեպքում read-ը լինելու։ Ու ենթադրենք control bus-ով, եթե անցավ 0, դա էլ read-ի կոդը եղավ, memory controller-ը հասկանում է, որ byte-ի միջի պարունակությունը պետք է լցվի database-ի մեջ, database-ից էլ ինֆորմացիան գա CPU։ Հակառակ դեպքում, եթե control bus-ով մեկ ինֆորմացիան եկավ դեպի memory controller, արդեն հասկանալու է, որ database-ի մեջ ինչ պարունակություն կա, պետք է բերի լցնի այս byte-ի մեջ։ Всё։ Հա, այդ ինֆորմացիայի տեղաշարժը այդտենց է լինում CPU RAM-ի միջև։ Արդեն CPU-ի տեսանկյունից ըստի մի հատ բան էլ մանրամասնեմ, հետո CPU-ի մասին խոսեմ։ Հիմա եթե ֆիքսեցիք, ես նշում էի անընդհատ ինֆորմացիա, հա, ոչ թե ինստրուկցիա կամ տվյալ։ Ինֆորմացիայի տակ դուք կարաք հասկանաք եւ ինստրուկցիան, եւ տվյալի կոդը, հա։ Բայց այս database-ով ինստրուկցիայի կոդը լանցնում, դա իբբսե խնդիր չի։ Այս քանի որ ինստրուկցիայի կոդը եթե CPU-ն ստացավ միանգամից կատարում է, արդեն ինստրուկցիայի կոդ CPU-ից RAM փոխանցելը այդպես բան չի լինում, էլի։ Ինստրուկցիան դա գործողություն է, եթե CPU-ն գործողություն ստացավ, կատարելու է։ Էլ ոչ իմաստ կա այդ գործողությունը պահել, ոչ իմաստ կա այդ գործողությունը ինչ որ բանի սпасել, հա, всё, պետք է կատարվի, բրծավ գնաց։ Ну չորացած ոնց որ մեկը ինձ գա մտնի ասի հն աթորը տեղաշարժի ես կող, ասես մի 5 րոպե կհանգնեմ, նոր գնամ տեղաշարժեմ, հա, լրիվ անիմաստ։ Նույնն էլ CPU-ի տեսանկյունից, այն ինստրուկցիան ստացավ, կատարեց, եթե կատարեց, մեջը էլ չի պահելու, հետույցուն հետ փոխանցելու կարիք չկա, քանի որ հիմնականում տվյալնա RAM-ի CPU-ից RAM փոխանցվում, ու տվյալը նաև կարա RAM-ի CPU փոխանցվի, դրա համար այս բասի անունը դրել են database, բայց հիշեք, որ database-ի միջով կարա անցնի նաև ինստրուկցիայի երկուական կոդը, դա խնդիր չի։ Ահա, արդեն CPU-ի մեջ էլ կան բաղադրիչներ, բաղադրիչ միավորներ կամ սարքեր, մասնարապես այս RAM-ի հետ աշխատանքի համար պատասխանատու է
CU անունով սարքը։ Կամ հապավումը եթե բացենք, control unit։ Ինչի չոր ասած, բասերի հետ աշխատանքը կատարվում է միայն CU-ի կողմից։ CU-ն է ստանալու այդ ինֆորմացիան, դրանից հետո հասկանա, թե ինֆորմացիայի հետ ինչ պետք է տեղի ունենա։ Պահվի ռեգիստրի մեջ, թե փոխանցվի ուրիշ սարքի, թե փոխանցվի ուրիշ բաղադրիչի, ովշեմ, այդ սա CU-ն է հասկանում։ Իհարկե, էլի կախված ձեր գրած ինստրուկցիայից։ Հաջորդ բաղադրիչը ALU-ն է։ ALU։ Ապավումը բերեք ստեղ չբացեմ։ Այ, այ ես ստեղ կբացեմ։ Կամ լավ ստեղ կտեղում։ Արիթմետիկ։ Լոջիկ։ Unit. Ну, եթե թարգմանենք հայերեն, ինչ-որ թվաբանական, տրամաբանական միավոր կամ թվաբանական, տրամաբանական սարք, քիչ ավելի լավ, եթե նկարագրենք, բոլոր թվաբանական ու տրամաբանական ինստրուկցիաները, հա, այդ instruction set-ի միջից, կատարվելու են հենց այս բաղադրիչի կողմից։ Իսկ թվաբանական ու տրամաբանական ինստրուկցիաները, եթե ենթադրենք, որ CPU-ն ունի 250-ից 300 հատ ինստրուկցիա, մինիմում մի 170 հատը համարվում է կամ թվաբանական, կամ տրամաբանական։ Ստե միտքը սենց է։ Իրականում, հա, թվաբանական գործողության տակ կարանք պատկերացնենք գումարման գործողությունը։ Բայց համակարգչի կողմից քննարկվող այդ տվյալները մի տարբեր տեսակների են լինում, հա? Ինչ-որ կա ֆոտո տվյալ կամ գրաֆիկական տվյալ, կա ամբողջ թվային տվյալ, կա ստորակետով տվյալ, ոչմ, այդ սաղ տվյալների հետ գումարման գործողություն կարա լինի, բայց բնույթով տարբերվում է։ Դաժե եթե հիշենք, ну, սովորական թվաբանության մեջ, հա, ռացիոնալ թվի հետ գումարումը տարբերվում է սովորական ամբողջ թվի հետ գումարումից։ Ամբողջ թվերն ինչ ենք ասում, պրոստը թվանշան առ թվանշան գումարում ենք, հա։ Իսկ իրական թվերի դեպքում կամ ռացիոնալ թվերի դեպքում ասում ենք ստորակետից աջ մասը ստորակետից աջ մասի հետ, ստորակետից ձախ մասն էլ ստորակետից ձախ մասի հետ, ու վсё։ Հիմա նույն տարբերությունն էլ արդեն դրվում է CPU-ի տեսանկյունից։ Այլ կերպ ասած, օրինակ ստորակետով թվերի հետ գումարման ինստրուկցիան լրիվ ուրիշ ինստրուկցիա է, սովորական ամբողջ թվերի հետ գումարման ինստրուկցիան լրիվ ուրիշ ինստրուկցիա է։ Կամ այդ գրաֆիկական տվյալի հետ գումարման ինստրուկցիան էլի տարբերվող ինստրուկցիա է։ Այսինքն կա 3 հատ գումարման ինստրուկցիա, ամեն մեկը տարբեր բնույթով են աշխատում։ Դրա համար էլ, որ ասում եմ 170 հատ կամ գումարման կամ տրամաբանական, կամ թվաբանական կամ տրամաբանական գործողություն կա, հենց այդ մասնա, որ բնույթով տարբերվող ինստրուկցիաները էլի կարող եք պատկերացնել։ Էսի սենց։ Ну, թվաբանականին հիմնականում սաղսը ծանոթ ենք, որոշները կարող է տրամաբանական գործողությունների հետ ծանոթ չլինեք, ով որ թեթև կապ ունեցել է մաթ տրամաբանության մեջ օգտագործվող այդ և կամ եւ այլն դե այդ գործողությունների մասին է գնում խոսքը։ Մաթ տրամաբանության մեջ օգտագործվող բոլոր գործողությունները նույնպես կարա CPU-ն կատարի։ Էսի սենց։ Հարցեր կան մինչև էս, այո։ Կներեք։ Նայ, դու assembler լեզվով, լեզվի հետևելով գրում ես այդ։ Assembler թարգմանիչը, հա, assembly language-ով ես գրում այդ։ Assembler թարգմանիչն էլ, ծրագիրն էլ, քո գրած add-ը սարքում է 01 էր, լցնում է executable file-ի մեջ։ Հա, հենց բանն է, ինքը գիտի, հա, add-ի 01-ը որն է։
կա սահմանված 0.1 յուրահատուկ 0.1-երի հավաքածու, որը վերաբերվում է ID-ին։ Հա, մնեմոնիկը տարբերվում է։ Չէ, մնեմոնիկը տարբերվում է, այս հրամանի մնեմոնիկ կոչվածը, այդ տարբեր բնույթով տարբեր գումարումների համար տարբերվելու է հաստատ։ Հետագայում կտեսնենք, էլի այդ ամեն ինչը։ Ահա։ Հիմնականում CPU-ի մեջ շատ բաղադրիչներ կան, բայց այս սրանց մասին կխոսենք, մեկ էլ ռեգիստրների մասին։ Ռեգիստրներն էլ ժողովուրդ փոքր հիշողության տիրույթներ են, սահմանում որպես, ասում են, փոքր հիշողության տիրույթներ են CPU-ի կողմից տվյալների հետ արագ աշխատանք տանելու համար։ Չէ, քեշը լրիվ ուրիշ պատմություն է։ Իրականում քեշը կա RAM-ի CPU-ի մեջ, բայց դա հետո կքննարկենք, էլի։ Ընդհանուր միտքն էլ սենց է։ Ռեգիստրների քանակը սահմանափակ է, ոնց նշեցի, 60-ից 80 հատ։ Ամեն մի ռեգիստր կարա իր մեջ պահի մի հատիկ ինֆորմացիա, մի հատ տվյալ կամ մի հատ հասե։ Նույն քո ասած քեշը կամ նույն RAM-ը իրենց մեջ կարան բնույթով լրիվ տարբեր ինֆորմացիաներ պահեն։ Իրականում ոչ քեշին է հետաքրքիր իր մեջ ինչ 0.1-ը պահված, ոչ էլ RAM-ին։ Արդեն կան հատուկ ծրագրեր, որոնք այդ դրանց ինչ-որ յուրահատկություն են, հա, այդ 0.1-ը 0.1-երին յուրահատկություն են ընձեռում։ Հենց մեկը օպերացիոն համակարգ անունով ծրագիրը այդ դրա համար է պատասխանատու։ Ոչեմ, դրան էլ ենք հասնելու, էլի։ Հիմա որոշներիդ մոտ կարա հարց առաջանա։ Եթե ունենք սենց ԵԿ-ի հիշողություն, հա, պրիտոմ ԵԿ-ը ասելով շատ մեծ հիշողություն է։ Մին ներկայիս բաներով, չափանիշներով 4GB RAM-ը փոքր հիշողություն է արդեն, 4GB-ը։ Բայց դաժե 4GB RAM-ի մեջ միլիարդավոր բայթեր կան։ Հա, այդ էլ է, էլի մեծ հիշողություն։ Եթե ունենք սենց միլիարդավոր բայթերից բաղկացած հիշողություն, այլ ինչի համար է մեզի պետք այս մանր զիբիլները, հա։ Իրականում ու մի հատիկ ռեգիստրն էլ 4 բայթից 8 բայթ հիշողություն է տալիս։ Համատած RAM-ի շատ փոքր թիվը։ Միտքը սենց է։ Այդ RAM կոչվածը եթե ինչ 8 բայթ, հա, 4-ից 8 բայթ հիշողություն, կամ եթե բիթերով ասենք 32 բիթից 64 բիթ հիշողություն, այդ RAM սարքը կարակ զուտ ասոցիացիա անեք մեծ պահարանի հետ, հա, խոսքի է չափսի մեծ պահարանը։ Հիմա եթե ես լինեմ CPU-ն, ինձ լինի ինչ-որ անհրաժեշտություն առաջանա այդ մեծ պահարանի միջից որոշակի իր վերցնել, ինչքան է, որ ես իմանամ, թե ցանկացած իր այդ պահարանի մեջ որ դարակում է գտնվում, պալյուբոմու ինձնից ժամանակ է խլելու, մինչև ես հասնեմ այդ դարակին, բացեմ, վերցնեմ եւ այլն եւ այլն։ Այդ հենց այդ նույն ժամանակն էլ խլում է CPU-RAM կապը։ Այսինքն CPU-ն եթե ուզում է այս ԵԿ-ի հիշողությունից մի հատ փոքր ինֆորմացիա վերցնի, այդ հասնել կոչվածն էլ հենց բասերով է արտահայտում։ Ինչև բասերը աշխատեն, ինչև memory controller-ը գտնի այդ byte-ը, կոմենք կամ dost ու բացի փոխանցի, ժամանակ անցավ։ Իսկ այս ռեգիստրները, չոր ասած, ոնց որ CPU-ի գրպանները լինեն։ Այսինքն եթե ես իրը ոչ թե այդ ԵԿ-ի պահարանի միջից մանգամ վերցնեմ, այլ գրպանից ասենց մի անգամ ձեռը ստանեմ, վերցնեմ, շատ ավելի հեշտ ես գտա իրը, հա, շատ ավելի շուտ իրը ընկավ ձեռիս մեջ, քան ստե այն դարակի դեպքում։ Մյուս կողմից էլ դուք վաղը մյուսօր որ ծրագրեր գրեք, շատ դեպքերում մի հատիկ տվյալի հետ անընդհատ կարող է աշխատեք։ Այսինքն մի հատիկ տվյալ ունենակ, որի հետ կապված լինի խոսքի մի 10-ատ ինստրուկցիա։ Եթե այդ մի հատիկ տվյալից դուք անընդհատ RAM-ից օգտվեք, դա ձեր ծրագրի էֆեկտիվությունը կցելու է, դանդաղ աշխատելու ծրագիրը։ Որովհետև CPU-ն մի քիչ, ասենց ասած, մաքուր է, էլի աշխատում։ Գալիս է,
տվյալը վերցնում է, հետ է գալիս, գործը անում է, նորից տանում, պահում է պահարանի մեջ։ Հետ եկավ, հաջորդ ինստրուկցիան ստացավ, էլի նույն տվյալին եթե վերաբերվեց, նորից գնալու է դարակը բացի, իրը վերցնի, հետ աշխատի, նորից հետ տանի։ Ժորդ, քեշի մասին մոռացեք, էլի։ Չէ, քեշ, հլը որ քեշ չկա, քեշին հլը կասնի։ Որ ռեգիստրի մեջ տեղափոխենք ինֆորմացիան։ Հա, դա մենք ենք ասում։ Հենց օրինակ այս է, այս գրված move ax val 1-ը, հենց այդ է։ Ես այստեղ հանգիստ կարայի գրեի a դրայի val 1-ին val 2-ս։ Կարայի գրեի։ Հա։ Բայց հա, որ արագ լինի, ես իրանց տեղափոխել եմ ռեգիստրների մեջ։ Հիմա ընդհանուր միտքը որն է, եթե 10 հատ ինստրուկցիան նույն տվյալի հետ առնչվավ, CPU-ն 10 անգամ գնալու է ինֆորմացիան վերցնի աշխատի հետ դնի։ Որպեսզի էֆեկտիվություն տանք, այդ հասան անընդհատ գնալ հասնելուց խուսափենք, այդ իրը մի ինստրուկցիայով ասում ենք քիչ գրպանը, հա, այդ տվյալը քիչ ռեգիստրի մեջ, ու 10 հատ ինստրուկցիա կատարի քո գրպանի մեջ պահված ինֆորմացիայի հետ։ Վсё։ Շատ ավելի արագ աշխատում։ Ու իրականում այս ռեգիստրներն էլ կան հատուկ ռեգիստրներ, կան տենց հիմնական օգտագործման ռեգիստրներ, բոլորի հետ հաջորդ դասերից ինչ որ մեկում ծանոթանալու ենք։ Էսի սենց։ Հարցեր։ Նայ, ընդհանրապես բարձր մակարդակի լեզվի տարբերությունը ասեմբլեր լեզվից են, հա, որ ռեգիստրների հետ աշխատանքը մենակ կարող կատարենք ասեմբլեր լեզվով։ Կան էլի ինչ-որ ցածր մակարդակի լեզուներ, որ տենց թեթև թույլ տալիս են, այդ հնարավորությունն ընձեռում են, դաժե C++ լեզուն էլ ունի այդ հնարավորությունը, բայց C++ լեզվի բարձր մակարդակի լեզվի այդ հնարավորություն կոչվածն էլ սովորական C++ կոդը գրելուց դու ռեսկի ասեմբլեր կոդը սկսում գրել ու դուրս է գալի, որ ասեմբլեր լեզվով էս էլի դոստոպ ստանում ռեգիստրների վրա։ Հիմա հետևությունը ինչ կարանք անենք, որ բարձր մակարդակի լեզվով գրված կոդը միայն կապ ունի RAM-ի հետ։ Դուք չեք կարար, ու փաստացի CPU-ի համար հիշողություն կոչվածն էլ դա իր ռեգիստրներն է։ Քեշերի մասին հետո կխոսենք։ Հա։ Այնց է դա, այդ կամպիլյատոր ծրագիրը, թարգմանիչ ծրագիրն էլ, քո բարձր մակարդակի լեզվի թարգմանիչն էլ ճիշտ կոդ է սկսում գեներացնել։ Դու որպես այդպիսին մենակ RAM-ի միջի պարունակությունն ես կարողանում կոդիդ մեջ արտահայտես, արդեն թարգմանիչն էլ այն ինստրուկցիաներն է կարողանում գեներացնի կամ գրի, որոնք հասելու են թե որ ինֆորմացիան պահվի ռեգիստրի մեջ։ Հա։ Այո։ Ինչպես address bus-ը, որ ասացի, որ կոնկրետ տեղից ինքը մնա, որ ասես տվյալը վերցնի, բերի CPU։ Ու սլակը մենակ ենք ու հենց հետա քրքում եմ, բայց մի հատ է սլակը ասիան չուտի, այլ ինքը CPU-ում ասի կոնկրետ որտեղ պետք է նստի։ Ներ։ Դες ըստե ով ասում, թե որտեղից է վերցնեմ ինֆորմացիան։ CPU-ն ասում։ Ոնց նշեցի, RAM-ը որպես այդպեսին պրոստը հիշողություն է տալի։ Ինքը ուրիշ ոչ մի գործողություն չի կարա կատարի, հա։ Հիմա պրոստը հիշողությունը չի կարա CPU-ին ասի, մի քիչ եթե ժարգոնով ասենք, չի կարա իրան ասի, թե ռեգիստրներից որ մեկի մեջ պահի։ Էլի ես եմ, հա, ասողը։ Երբ եմ ես ասում, այստեղ val 1-ը հենց արտահայտում է այդ բայթի հասցեն։ Ax-ը արտահայտում է բանը, CPU-ի միջի ռեգիստրի հասցեն։ Մասնավորապես, եթե այս ինստրուկցիայի կոդը ուզենա CPU-ն ստանա, ինքը այս օֆշինն է ստանալու։ Այս օֆշի կոդն է ստանալու։ Move-ից հասկանում է, թե ինչ բնույթի գործ պետք է անի։ Ax-ից հասկանում է, թե սենց ասած destination-ը որն է, վերջնակետը որն է, օրինակ
այս ռեգիստրն է։ Վալմեկով էլ ինչ հասկանում, որ RAM-ի մեջ օրինակ այս բայթի մեջ պահված արժեքը հասցեն ստեղ ուղարկի, ստեղ նշի read, ստեղ database-ով թող ինֆորմացիան գա, ու իրականում այդ սաղ գործը control unit-ն է էլի կատարում, թե ինչ ինստրուկցիա կատարվում, որտեղ է տեղափոխվում, ինչից պետք է ստանա, հա։ Հիմա control unit-ը ստացավ այդ երկուական կոդը, գիտի, որ move պետք է կատարի EAX-ի մեջ։ Всё, այդ ստացած կոդը բերում խցկում է ստեղ։ Բրծա։ Ահա։ Ահա, նաև էս address bus-ին ու control bus-ին անվանում են միակողմանի բասեր, խի, որովհետև միայն RAM-ի կողմը գնում, data bus-ին էլ անվանում են, բան, երկողմանի բաս, էլի։ Էսի սենց։ Ուրիշ հարցեր, ժողովուրդ։ Այսի հետագա դասերում էլի մանրամասնելու ենք, լիքը կետեր կան, որին հլա անդրադառնալու ենք, էլի։ Նայ, CPU-ն կարա անի, հա, բայց պետք է չէ իմանա ինչ անի։ Իսկ որտեղից է ինքը իմանալու, թե ինչ հրաման են իրան ուղել, էլի RAM-ից։ Հիշի, որ այս հիմա executable file կոչվածը, երբ որ ես սենց ասած double click անեմ, բացեմ, իր համար RAM-ի մեջ հիշողություն է տրվելու։ Այստեղ է ինստրուկցիաների 01-երը, ստեղ է տվյալների 01-երը, data է, CPU-ն էլ ռոբոտացված ինստրուկցիա կատարող սարք է։ Նշին ինչ ինստրուկցիան, նշին ինչ տվյալների հետ, ինքը կկատարի։ Որտեղից ենք նշում, այստեղից։ Հիմա CPU-ն ընդհանրապես սենց ասած ցիկլիկ աշխատող սարք է, որ հստակ աշխատանքային փուլեր ունի, ու այդ փուլերը համընկնում են ինստրուկցիայի կատարման փուլերի հետ։ Հիմա ընդհանրապես, եթե պետք է ինստրուկցիա կատարենք, ինստրուկցիայի կատարման առաջին փուլում չպետք է գտնենք որտեղ այդ ինստրուկցիան։ Այդ առաջին փուլին ինստրուկցիայի կատարման անվանում են fetch-ի փուլ։ Կամ որոնման փուլ, հա։ Որոնման փուլում քո ինստրուկցիայի կոդը ստեղ է գտնվում, CPU-ն էլ պետք է գտնի այդ ինստրուկցիայի միջի կոդը, հա, ինստրուկցիայի կոդը։ Դրա համար էլի բասերից է օգտվում, պետք է ստանա այդ կոդը։ Address bus-ով ուղարկեց ինստրուկցիայի առաջին բայթի հասցեն, control bus-ով նշեց, որ ուզում եմ կարդամ, այսինքն ստանամ, data bus-ով ինստրուկցիայի երկուական կոդը եկավ CPU։ Ու fetch-ի փուլը այդքանով ավարտվավ։ Հա, թարգմանաբար որոնում, եթե չասեցի, էլի։ Սկսվում է երկրորդ փուլը, դեկոդի փուլը, կամ թարգմանաբար ապա կոդավորման փուլ, հա։ Ոնց նշեցի, CPU-ն ունի ինչ-որ ինստրուկցիաների բազմություն, որը կարա կատարի, մեջը ենթադրենք կա 270 հատ ինստրուկցիա, սահմանված է այդքան ինստրուկցիա, հիմա ինչ-որ կոդ է ստացել։ Այդ ապա կոդավորման փուլը կարանք հասկանանք սենց, այդ կոդին նայելով ինքը փորձում է հասկանալ այդ 270 ինստրուկցիաներից որ մեկն է, հա։ Այսինք, դաժե որ մեկից բացի էլ որ մասնավոր դեպքով, այսինք նույն պլյուսի օրինակը եթե բերենք, ստացավ կոդ, հասկացավ, որ պլյուս գործողություն պետք է կատարի, մի հատ էլ հետո հասկացավ, որ խոսքի ամբողջ թվային տվյալների հետ։ Մասնարապես ցանկացած ինստրուկցիա կատարելու համար ALU-ի մեջ կա սենց ասած ենթասարք, փոքրիկ սարք, որը այդ մի ինստրուկցիան կարա կատարի, կամ այդ մի ինստրուկցիայի մասնավոր դեպքերը տարբեր ձևերով կարա աշխատացնի։ Այսինքն, ինչքան է որ գումարման համար խոսքի 3 հատ, 5 հատ, կամ լավ, ենթադրենք 10 հատ մասնավոր դեպք կա, պալյուբոմու բնույթը նույն գումարումն է, հա։ Կամ մի հատ գումարման գործողություն կատարող ենթասարք, որը 10 տարբեր դեպքերով կարող է աշխատել։ Ու այս դեկոդի ժամանակ, որը էլի կատարում է C-ն, ինքը հենց փորձում է հասկանալ այդ ենթասարքերից որ մեկը ակտիվացնեմ, որ դեպքով աշխատացնեմ, մեկ էլ որտեղ են գտնվում այն օպերանդները կամ այն տվյալները,
որոնք պետք են այս ինստրուկցիայի կատարման համար։ Հենց այդքանը որոշվեց, դեկոդի փուլը ավարտվում է։ Ու սկսվում է երրորդ փուլը, executive փուլը։ Թարգմանաբար կատարման փուլ, հա։ Всё, այս ժամանակ արդեն գիտենք ինչ ինստրուկցիա, ենթասարքը ակտիվա, տվյալները կան, ու всё, սկսում է ենթասարքը աշխատել։ Վերջնական արդյունքը տվեց, ինստրուկցիան կատարվեց։ Հենց այս 3 փուլերը ավարտվավ, CPU-ն նորից ցիկլիկ այս նույն փուլերով հաջորդ ինստրուկցիան է սկսում կատարել։ Իրականում ստեղ 3 հատ եմ գրել, բայց 5 հատ ինստրուկցիայի կատարման փուլ կա։ Այն երկուսի մասին էլի հետագայում կանդրադառնանք։ Հիմնական կարևոր ինստրուկցիաների ինստրուկցիայի կատարման փուլերը այս 3-ն են։ Օքեյ։ Ես իսենց հարցեր։ Կոնկրետ այս պահը ինստրուկցիայի կատարման մասին էր գնում խոսքը։ Ինչինք ինստրուկցիայի կատարման համար էլի CPU RAM աշխատանք տեղի ունենալու է մինիմում fetch-ի փուլում։ Եթե հարցեր չկան, թեթև ձեր տնայինի մասին մի քիչ խոսամ, հա՞։ Այո։ Այո, ասում եմ, որ բարձր մակարդակի լեզուներում կան իմիտացիաներ, այդ ասենց ասած fake անում են, յանի դու կարաս ռեգիստրների հետ աշխատես։ Դա կախված է լեզվից, դա կախված է լեզվի թարգմանիչի տեսակից, հա՞։ Թարգմանիչի տեսակների մասին դեռ խոսանք։ Բայց հիմնականում այդ ամեն ինչը իմիտացիա է, fake-ը, իսկական չի, հա՞։ Չես կարա շատ դեպքերում դու չես կարա ռեգիստրի վրա ազդես։ Դու բարձր մակարդակի լեզվով կոդ գրելուց միայն RAM-ի տեսքն ես տալի, էլի։ RAM-ի մեջ քո ծրագրի զբաղեցրած հիշողության տեսքը։ Այսի սենց։ Մի քիչ որ իրականում խորանանք, assembler լեզվով գրված կոդն էլ է մենակ RAM-ի միջի տեսք տալի։ Արդեն կոդի կատարումից է կախված, թե քո տվյալը որ ռեգիստրի մեջ է պահվելու։ Որպես այդպեսին, այ։ Ստեղ ինստրուկցիա չկա։ Ստեղ ես զուտ ասում եմ, որ մի բայթ հիշողություն RAM-ի մեջ առանձնացրու մեջը պահի 4, անունն էլ դիր val 1։ Ես այս ամեն ինչը, հա, ես RAM-ի մեջ եմ, ես այս հիշողությունը վերցնում, ես երկուսի համար եմ։ Չեմ կարա ես ոչ մի ձև գրեմ բանը EX-ի մեջ պահի 5 արժեքը, դա առանց ինստրուկցիայի երբեք չեմ կարանալու գրեմ։ Անպայման պետքա move-ից օգտվեմ։ Ստե հիշեք, որ ինստրուկցիա չկա։ Ստե զուտ ես նշում եմ, թե ինչ հիշողություն կարամ զբաղեցնեմ ու ինչա մեջը պահվելու։ Օքեյ։ Այսի սենց։ Ուրիշ հարցեր։ Հիմա գանեն հեսա դասից հետո սլեքով կուղարկի եւ տեսական եւ գործնական առաջադրանքները։ Ես մի քիչ գործնական առաջադրանքի մասին մանրամասնեմ։ Տնայինը կանում է սրանում, դուք պետք է ստանաք որոշակի խնդրի լուծման ալգորիթմ, հա։ Այսինքն ես խնդիրը տամ, դուք ստանաք երկրորդ փուլը։ Այս երկրորդ փուլի կետը ու վերջ։ Հա, ոչ մեկ չի ասում ձեզ ինչ որ ծրագրավորման լեզվի վրա թարգմանել, այս կողմ, այն կողմ, դա ընդհանրապես պետք չի։ Ու ձեր խնդիրն էլ ինչումն է կայանում։ Գնանք մի հատ օրինեմ։ Ստանալ խոսքի 0-ից մինչև X բոլոր թվերի գումարը։ Всё, հա, պարզ է։ Այսինքն դուք ունենալու եք ինչ-որ միատիկ X, հա։ 0-ից մինչև X բոլոր թվերը գումարում եք, վերջնական արդյունքը տրամադրում եք ինձ։
Բայց հաշվի առեք, որ ցանկացած ամբողջ թվի մասին է գնում խոսքը։ Ես իձ ձեր տնային։ Ինչ։ Այո, ամբողջ թվերը բացական կարան լինի։ Այո։ Հիմա ընդհանուր միտքն էլ որն է, կամ ինչումն է բարդությունը, ռոզի խնդիրը հեշտ է, բայց պատվոխը ալնելու, չէ՞ ասեմ։ Պատվոխն այն է, որ ձեր հնարավորությունները շատ քիչ են։ Այդ հնարավորությունները էլի տնային առաջադրանք է, որ սելեկտիվ ուղարկենք, տակը նշվելու է։ Հնարավորությունները սահմանափակվում են թվաբանական 4 գործողություններով, պլյուս մինուս բաժանած բազմ պատկած, ինչ որ թռիչքի գործողություն է լինելու, հեսա մի հատ օրինակ ցույց կտամ, վրան էլ էլ ձևը թռիչքից օգտվելու ձևն էլ ցույց կտամ, ինչ որ համեմատման գործողություններից կարաք օգտվեք, արժեքավորման գործողությունից ու փոփոխական ստեղծելու գործողությունից, էտա։ Էտի ձեր հնարավորություններն են։ Մասնարապես հիմա ես մի հատ ալգորիթմ ցույց տամ, կամ այդ քայլերի հաջորդականություն, որը լուծումա ֆակտորիալի խնդրի լուծումը, դուք էլ ինչ-որ ձև ասոցիացիա արեք, ձեր տնային էլ այդ կարգի ինչ-որ լուծում ցույց տվեք, էլի։ Օքեյ։ Բարի։ Հիմա սկզբի համար մինչև x ֆակտորիալի խնդրի լուծում տալը, մենք հասկանանք ֆակտորիալը բաբշե կամ վերհիշենք բաբշե ֆակտորիալը ինչա։ X-ի ֆակտորիալ կոչվածը դա x անգամ x մինուս 1-ն է։ Ավելի կոնկրետ x մինուս 1-ի ֆակտորիալ, այսին նույն x անգամ x մինուս 1 անգամ նո x մինուս 2, x մինուս 3 եւ այլն եւ այլն եւ այլն, մինչեւ 1 անգամ 0-ի ֆակտորիալ։ 0-ի ֆակտորիալն էլ ինչի հավասար, հավասարա 1-ի։ Վերջ։ Հիմա օգտվում եմ նրանից, որ բազմ պատկման արտադրիչների տեղերը, որ փոխենք, բան չի փոխվի, ու x-ի ֆակտորիալը ես տեսքով եմ գրում 1 անգամ 2 անգամ 3 x մինուս 1 անգամ x։ Շո։ Այսինքն էս հենց էս բանաձևից օգտվելով կփորձեմ խնդրին լուծում տալ կամ այդ քայլերը հստակեցնեմ։ Ժողովրդ, ես մի քիչ թերի եմ կազմելու քայլերը, մի քիչ անհասկանալի եմ կազմելու քայլերը, ընթացքում հա խոսալով կբացատրեմ, բայց խի եմ թերի կազմում, որ տնայինի մեջ տենց ինտրիգալն է, էլի, հավեսով տնայինն անեք։ Չբռնեմ սա լուծումը, ստեղ ցույց տամ, դուք էլ գնաք արտագրեք դա։ Օքեյ։ Ուշի, որ խորանում եք, ստե ընդամենը բազմ պատման փոխարեն, որ բանը գումարման նշանը դնեմ, կդառնա ձեր խնդրի լուծումը։ Այսի ես զուտ միտքը բացատրեցի, բայց քայլերի հաջորդականությունը, հիշեք, որ ժողովուրդ, սահմանափակ քայլեր եթե ունեք, ամեն կետում դուք կարաք մի քայլը կատարեք, այլ կերպ ասած, ես չեմ կարա այս հենց արտահայտություն, հա, համարեմ մի հատիկ քայլ։ Ես կարամ 1 անգամ 2-ը մի հատ քայլ համարեմ, 2 անգամ 3-ը, կամ այդ վերջնական արդյունքը պահեմ դրան բազում, պատկեմ 4-ը, ոչ է։ Հիմա սկզբի, հա, այո։ Այո, պետք է մանրամասնենք դա։ Հիմա ստե մի հատ i-ի մեջ պահենք մեր x թիվը, այսի սովորական x արժեքը, էլի, փոփոխական չի։ Այդ փոփոխականի հայտարարում կոչվածը հենց սա է։ Ան ուրդեղից հայտնվա, վсё, ան դառավ փոփոխական։ Երկրորդ քայլով մի հատ վերջնարդյունքը սպահելու տեղ կստեղծեմ, էլի փոփոխական, սրան սկզնական կարժեքավորը 1-ով, երրորդ քայլով կստեղծեմ ինչ-որ անընդհատ փոփոխվող արժեք, որը սկզբում 1-ը, հետո 2-ը, հետո 3-ը, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ահա։ Դա 0։ Դա 1։ Օքեյ։ Հիմա, այո։ Եմ գրում են պլյուս 1։ Բացատրի միտքը ասում։
Ինչ գրեմ հիմա, աս։ Փոփոխականը, չէ՞։ Այո։ Նայ, փոփոխականի ստեղծումը դա մի քայլ է։ Փոփոխականի արժեքը մեծացնելը դա մի քայլ է։ Երկրորդ անգամ մեծը երկրորդ քայլն է, երրորդ անգամ մեծացնելը տենց։ Ոչ է։ Հիմա ինչ որ կանգառ պետք է լինի, հա, ինչքան ես պետք է բազում պատկեմ։ Եվ ինչքան եմ բազումը պատկելու, ինչև կաս, հա, այն արժեքը, որը անթադ 1 2 3 4 sense փոխվելով ինչև հասնի x-ին։ Էդի հենց հանդիսանում է իմ պայմանի կանգառը, 4-րդ կետով ես հենց այդ ստուգումն էլ կկատարեմ։ Կա համեմատեմ, կան մեկ էլ i-ի արժեքները։ Ուստի երկու դեպք եմ քննարկելու, կամ k-ի արժեքը մեծ է i-ից, եթե կան մեծ i-ից, դաժե մեծ չէ, հավասար է i-ին, այ ես իսկի մեծ օտորով գրինք, ուրեմն վсё, հա, գործս վերջացել է, ռեզալտը կարամ տրամադրեմ։ Հակառակ դեպքում, եթե կան փոքր եղավայից, բան եմ անում։ Պրոստը շարնակում եմ, հա, կայլերս։ Ուստե մեծի դեպքն էլ կարանք քննարկենք, իսկ ավելի կոնկրետ ստեղ մի անգամից մեծ հավասարի դեպք քննարկենք։ Հիմա կան փոքր այս լինելու դեպքում, կարանք 5-րդ քայլը սկսենք, 5-րդ քայլով ինչ ենք անում, ռեզալթին բազում պատկում ենք կայ արժեքը, պահում ռեզալթի մեջ, վեցերորդ քայլով էլ կայ արժեքը մեկով մեծացնում ենք ու նորից նույն քայլերը սկրկնելու ենք, կային սարքում ենք կա պլյուս մեկ, ու 7-րդ քայլով թռիչք ենք անում, հա, ջամփ, 4-րդ քայլի վրա։ Շո, ինչ ենք հասկանում ես թռիչքի տակ, մեր քայլերի հաջորդականությունը սենց է, հա, տրված, սենց կատարելով եկա, եթե 7-րդ քայլում գրված է ջամփ 4-ի վրա, նշանակում է հաջորդ պահին ես կատարելու եմ այս քայլը։ Դրանից հետո նորից նույն հերթականությամբ իջնե։ Այնքան մինչև այս ջամփըս աշխատի, ստեղ էլի ջամփ կարանք հասկանանք, էլի։ Այո։ Նույն ձևի ժողովուրդ։ Դուք ձեր ալգորիթմն եք ստանալու, հա։ Կարակ, ստե ես իրականում չեմ մանրամասնել բաբշե, տնայինը գրելու ցանկալի է, որ դուք տնայինը գրեք ռաշոտանելով, որ ստուգվելու է նենց մարդու կողմից, ով բաբշե ոչ մի բանից խաբար չի, հասկի չգիտե ինչ խնդրի մասին է գնում խոսքը, չգիտի փոփոխականի ստեղծումը որն է, այսինքն բարերով սենց կարակ մանրամասնելով գնաք։ Հիմա մյուս կողմից էլ պետք է դեպքերը ճիշտ քննարկեք, օրինակ նշվա, որ x-ը կարա լինի բացական թիվ, այո, x-ը կարա լինի բացական թիվ, օրինակ խի ոչ մեկ չի ասում x-ի ֆակտորալը, խի չէ ստուգում, բա x-ը դրական է թե բացական, բացական թվի ֆակտորալ կարամ հաշվեմ, չեմ կարա, ալգորիթմիս մեջ ռաշոտ արել եմ, չէ, թերի ալգորիթմը, նույն էլ դուք պետք է ռաշոտ անեք ու ձեր խնդրի դրվածքը ճիշտ կազմեք, էլի։ Բաբշե կապ չունի։ Կարան ես լինի, որ դաժե թռիչքի գործողությունի չոգտվեք էլ, հա, բաբշե, հաշվի առնելով, որ 0-ից մինչև x թվերի գումարը, հետի թվաբանական պրոգրեսիայի գումարը համարվում։